Փաշինյանը չի կարող ասել, որ հանդիպումը վատ է անցել, չգիտեմ ոնց է անցել, նա պետք է փորձի 21 թվականի էֆեկտը ստանալ։ 21 թվականի էֆեկտը հետևյալն էր, որ այստեղ բոլոր փողոցները փակ էին, կենտրոնական հրապարակի, Բաղրամյան, Դեմիրճյան, պարլամենտը շրջափակված էր եւ գոռում էին Նիկոլ դավաճան, նախագահ Պուտինը ասեց Նիկոլը դավաճան չի։ Он не предатель. Он не предатель։ Փաշինյանը փորձում էր ստանալ երկրորդ սերիան դրա ռուսներից, բայց ռուսները որոշեցին, որ այդ երկրորդ սերիան բաց խաղան։ Այսինքն պարզ էր, չէ, որ այն ժամանակ էլ որ ասում էին, չէ լավ, այդ предатель-ը շատ եք սրում թեման, նման բան չկա։ Ուղղակի նոյեմբերի 9-ը եղած իրողությունների արձանագրումն է, էսա ձեր իրողությունը, եւ դուք այս իրողություններում ստացել եք լավագույնը, դա նոյեմբերի 9-ն է։ Եվ եթե բնականաբար դա կիմպլեմենտացնեք, ձեր հետ կշարունակենք աշխատել։ Վերջին 5 տարիները ցույց տվեցին, որ նոյեմբերի 9-ը փլուզվեց եւ այդ տարբեր ալիքներով մարդկանց ինչ որ բաներ տեղեկացնելը, որ ժողովուրդ ջան, ոնց որ սխալ ա գնում, վատ ա գնում, բան, դա չի աշխատել, եւ ռուսները որոշել են խոսել հայ ժողովրդի հետ, որ ժողովուրդ ջան, մենք ձեր հետ պրոբլեմ չունենք, մենք բարեկամ ժողովուրդներ ենք։ Բայց եթե որոշ մարդիկ թշնամական բան են այստեղ մղում, թշնամի են մեզ դարձնում, իմացեք դրա հետևանքները։ Հետևանքները լինելու բիզնեսի համար, էներգոռեսուրսների համար, կապուղիների համար եւ տարածաշրջանի անվտանգության համար։